Փոկուն վարժությունում, այն էլ 8 կիլոգրամի առավելությամբ գլխավոր հետապնդողի նկատմամբ։ Տեսնենք։ Շատ երկար որպես կանոն չի տրամադրվում Լալայանը եւ այսպես որևէ կասկած չթողնելով Արազդատ Լալայանը պոկում է 200 կիլոգրամը եւ զգացվում է, որ սա դեռ այսպես մեծ պաշարով է, հա, կարող է ավելի։ Եվ հիմա միգուցե կփորձի ավելի։ Երկու մոտեցում ունի Լալայանը, կարող է միայն ու միայն ավելացնել իր առավելությունը հետապնդողների նկատմամբ։ Կարող է ցանկության դեպքում հրաժարվել երկրորդ, երրորդ մոտեցումներից, միևնույն է կմնա բացահայտ։ Հենց այս արդյունքով նա Քիշնևում հաղթեց պոկում վարժություն 1 տարի առաջ Եվրոպայի առաջնությունում։ 218 հետո պոկել չկարողացավ։ Ամբողջությամբ նույն սցենարով է գնում։ 200, 210, հետո 218։ Այս տեսնենք, 218 աշխարհի ռեկորդն է այս պահին։ Միգուցե 219 պահ, բայց նախ եւ առաջ պետք է 210-ը պոկել։ Կանգնում է Լալայանը, հիասքանչ է, հիասքանչ է 210 կիլոգրամ եւ այնպիսի մեծ առավելություն արդեն ունի հետապնդողների նկատմամբ 18